ավելի բան։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Շնորհակալ ենք, որ ընդունել եք մեր հրավերը եւ կլուսաբանեք այսօրվա մեր փաստաբանական խմբի ասուլիսը։ Իհարկե, թեման վերաբերում է Սամվել Կարապետյանի նկատմամբ, անկեղծորեն եմ ասում, աննախադեպ, խայտառակ, մեղմ ասած ապօրինի, մեղմ ասած շինծու հետապնդմանը։ Ապօրինի կալանքը տևում է արդեն 177 օր։ Ընդհանրապես իրավաբանները, փաստաբանները կարողանում են իրավիճակի վերաբերյալ պատշաճ բացատրություն ներկայացնել։ Փորձում են խնդիրներին լուծումներ գտնել, իրականացնել շահերի պաշտպանություն։ Բայց դա չի կարող լինել միակողմանի երևույթ։ Դրա համար պետք է լինեն անհրաժեշտ պայմաններ։ Սամվել Կարապետյանի գործով Հայաստանի Հանրապետությունում անհրաժեշտ պայմանները առկա չեն։ Սամվել Կարապետյանի գործով իրավունք, օրենք ընդհանրապես չի գործում։ Սամվել Կարապետյանի գործով հստակ առկա է վճռական իրավունքի եւ օրենքի ոչնչացման վարքագիծ։ Ես սա մեծ ցավով եմ ասում։ Ընդհանրապես իրավաբանները եւ փաստաբանները մշտապես հենվում են իրավունքի եւ օրենքի վրա։ Բայց այստեղ այդ հենարանները չկան։ Այս գործով այդ երևույթները բացակայում են։ Ի՞նչն է առկա, շատ հստակ։ Առկա է քաղաքական հետապնդում, առկա է քաղաքական վրեժխնդրություն, առկա է փաստացի Հայաստանի Հանրապետությունում քաղաքական պատանդի կարգավիճակ ունեցող Սամվել Կարապետյան։ Ինչով է այս ամենը հիմնավորվում։ Ես չեմ հոգնելու դա կրկնելուց։ 2025 թվականի հունիսի 17-ին Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոն զբաղեցնող անձը, ով իր կարգավիճակով պարտավորված է ապահովելու իրավունքի գերակայություն Հայաստանի Հանրապետությունում։ Ոչ թե իրավունքի խախտում, այլ գերակայություն։ Ոչ թե իրավապահների գործունեության միջամտություն, այլ իրավունքի գերակայություն։ Փոխարենը բոլորս հիշում ենք հունիսի 17-ի հրապարակավ ֆեյսբուքյան արդարադատության հիմքերը, որոնք դրվեցին Հայաստանի Հանրապետությունում եւ անշեղորեն կատարվում են։ Կրկին սա մեծագույն ցավով եմ ասում, որտեւ այս ամենը, մեղմ ասած, անարգանք է իրավունքի եւ օրենքի նկատմամբ, անարգանք է իրավական պետության սկզբունքի նկատմամբ։ Սա Հայաստանի Հանրապետությունում 2025 թվականի հունիսի 17-ից մինչ օրս իրավական պետության սկզբունքը, որը ի թիվս այլի երաշխավորում է, որ կալանքները չեն կարող լինել ապօրինի, որ դատարանները պետք է լինեն անկախ, որ քննիչները պետք է լինեն անկախ, որ դատախազները պետք է ապահովեն օրինականության հսկողություն նախաքննության, դրանք բոլորը տապալված են։ Այսինքն պարզապես կարելի է վերցնել քրեական դատավարության օրենսգիրքը, նշել Սամվել Կարապետյան անունը եւ փակել քրեական դատավարության օրենսգիրքը, որտեւ այն չի գործում։ Այն չի գործում 177 օր շարունակ։ Վերաքննիչ դատարանը նախագահությամբ տիկին Ժենյա Մելիքսեթյանի ուներ բոլոր հնարավորությունները, օրինակ, ցույց տալու, որ այս նախաբանը, որը ներկայացրեցի քիչ առաջ, իրականության հետ առնչություն չունի։ Ինչ որտեղ հեշտ խնդիր է, չէ՞։ Մենք բոլորս արեստավարժ իրավաբաններ ենք։ Եթե մենք կարողանում ենք հիմնավորել հակառակը, իսկ դրա փոխարեն դատախազն ու քննիչը, որոնք համատեղ են գործում, ի դեպ այդպես չպետք է լինի։ Դատախազը անկախ պաշտոնատար անձ է, ով որ քննիչին հսկողն է, բայց այս գործով իրենք համատեղ են գործում։ Ի դեպ այդպես է եղել 2025 թվականի հունիսի 17-ից, որտեւ այս գործով հաղորդում կոչվածը ներկայացրել է հենց գլխավոր դատախազ տիկին Աննա Վարդապետյանը, եւ այդ պնդումը կատարում են քննիչները մինչ օրս։ Ես վստահ եմ, դուք կհիշեք, թե ինչպես հենց ինքը գլխավոր դատախազը հակադարձեց այդ պնդմանը հրապարակայնորեն ազգային ժողովում, բայց ես էլ ձեզ պաշտոնապես հայտնում եմ, որ մինչ օրս քննիչների կողմից այդ պնդումը կատարվում է, այդ թվում 2025 թվականի նոյեմբերի 17-ի դրությամբ, այդ թվում գրավոր ներկայացրած միջնորդություններով։ Այո, իրենք գործում են համատեղ, քննչականը եւ դատախազությունը։ Գործելով համատեղ չեն կարողանում մեկ փաստարկ ներկայացնել, թե ինչի համար Սամվել Կարապետյանը պետք է լինի կալանավորված։ Բայց Սամվել Կարապետյանը կալանավորված է, որովհետև Հայաստանի Հանրապետության դատավորները, կոնկրետ անուն ազգանունով դատավորները, որոնք պետք է հանդես գան պատվարժան դատարանի դիրքերից։ Չեն իրականացնում արդարադատություն։ Չեն իրականացնում արդարադատություն, քանի որ քաղաքական հետապնդում է, քանի որ ճնշման մթնոլորտ է, քանի որ չեն կարողանում լինել անկախ, բազմաթիվ պատճառաբանություններ կարող ենք բերել, բայց դրանք ինչ կապ ունեն իրավունքի եւ օրենքի հետ։ Կապ չունեն։ Կապ չունեն։ Դատավորները ամենանույնիսկ ծանրագույն դիրքում հայտնվելով, ի դեպ, միջազգային փորձը նման բազմաթիվ դեպքեր գիտի եւ ունի։ Դատավորները պետք է լինեն անկախ։ Ամենանույնիսկ ծանրագույն ճնշման պայմաններում պետք է լինեն անկախ։ Սամվել Կարապետյանի գործով նման անկախություն ենթադրող, պահանջող դատավոր չի կարողանում լինել։ Բայց արդյոք սա պատճառաբանում է։ Արդյոք սա արդարացում է։ Երբեք ոչ։ Եւ չի կարող լինել։ Եւ այստեղ մի հետաքրքիր հանգամանք կա։ Մեր ոլորտում ամեն ինչ ի վերջո ունենում է փաստաթուղթ, գրավոր տեսքով։ Ի վերջո լինում են գրավոր որոշումներ։ Եւ այդ որոշումները պահպանվում են։ Այդ որոշումները եւս ունեն պատասխանատուներ։ Պայմանականորեն։ Եթե մի դատավոր հետագայում պետք է վկայակոչի այն, թե ինչ աստիճան անասելի ճնշումներ են եղել, իրավական զրո նշանակություն ունի այդ փաստարկը կամ այդ պատասխանը, որովհետև որոշման եզրափակիչ մասում միշտ գրվում է դատավորի անուն, ազգանունը։ Եւ այդ փաստաթղթերը պահպանվում են։ Իսկ ընդհանրապես իրավունքի տեսությունից սկսած, երբ դեռ նույնիսկ չկային կոդիֆիկացված փաստաթղթեր, պատասխանատվության անխուսափելիության սկզբունքը կա, լինելու է եւ գործելու է։ Սա ակնհայտ է։ Ես հասկանում եմ, որ հնարավոր է լինի մի կարծիք, որ Սամվել Կարապետյանը ազգային բարերար է, բարեգործություններով է հայտնի, բազմաթիվ մարդկանց աջակցելով, օգնելով է հայտնի։ Եւ միգուցե կարող է լինել այն կարծիքը, որ նման մարդու դեպքում ապօրինությունները ի վերջո ներման են արժանանալու։ Չկա նման բան, չի կարող լինել նման բան։ Ես մի բան կարող եմ հստակ արձանագրել։ Այս ամենը 177 օր տևող ապօրինի նման խայտառակ կալանքը հակասում է ոչ միայն գրված նորմերին, օրենքներին, այլ նաև չգրված մարդկային, բարոյական տիրույթում գտնվող արժեքներին։ Ես վստահ եմ, ձեզ այն շատերը նկատել են, որ Սամվել Կարապետյանի գործը լուսաբանվում է թե Հայաստանում, թե Հայաստանի Հանրապետությունից դուրս։ Ես վստահ եմ, դուք տեղյակ եք, թե միջազգային ճանաչում ունեցող բազմաթիվ իրավաբաններ, փաստաբաններ, հանրային գործիչներ խոսում են Սամվել Կարապետյանի գործի մասին։ Եթե կա կարծիք, որ այս ամենը հետևանք չի ունենալու, այդ կարծիքը սխալ է։ Ամենամեծ ցավը այս ամենի նրանում է, որ հետևանքը վրա է հասնում փաստացի Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Ցավալի է այս ամենը, որովհետև կոնկրետ անձինք կատարում են կոնկրետ գործողություններ, հետևանքը լինում է կոլեկտիվ։ Մեծագույն ցավով եմ այս ամենը ասում։ Սամվել Կարապետյանին որպես քաղաքական պատանդ ներկայացնելու հիմնավորումներից մեկը թաքնված է ոչ միայն նրանում, որ Սամվել Կարապետյանը, այո, հանդես է եկել Մայր Աթոռը պաշտպանելու դիրքերից հունիսի 17-ին, երբ արդեն նկատվում էր, թե ինչ մեծ ճնշում է, ինչ մեծ ապօրինություն է սկիզբ առել Մայր Աթոռի նկատմամբ։ Բայց հիմա ավելի հստակ է, թե ինչի համար էր անհրաժեշտ Սամվել Կարապետյանին ամեն գնով կալանավորել եւ կալանքի տակ պահել։ Խնդիրներից մեկը, այո, թաքնված է նրանում, որ մեր ինքնության, մեր Մայր Աթոռի նկատմամբ, այո, կա ուղիղ քաղաքական որոշում ճնշման, նսեմացման եւ միջամտության։ Եւ ազգային բարերար Սամվել Կարապետյանը, այո, խոչընդոտ է նման վարքագծին։ Բայց այդ վարքագիծը արդյոք ոչ իրավաչափ է։ Մայր Աթոռը պաշտպանելը Հայաստանում ոչ իրավաչափ երևույթ է դառել։ Մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը, Հայաստանի Հանրապետությունում հանգեցնում է 177 օր տևող կալանքի։ Եւ այդ կալանքը հաստատող դատավորները, նման միջնորդություն ներկայացնող քննիչները, նման միջնորդությունը պաշտպանող դատախազները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Սամվել Կարապետյանը հետախուզվում է Ադրբեջանի իշխանությունների իրավասու մարմինների կողմից։ Սամվել Կարապետյանը 177 օրից ավելի է, ինչ բանտում է Հայաստանի Հանրապետության։ Երկրորդ խումբը խնդրի, որը կրկին բերում է քաղաքական պատանդի կարգավիճակին, դա վերաբերում է հեծին։ Ակնհայտ էր, չէ, որ այս ամենը զուգահեռաբար սկսվեց։ Ակնհայտ է նաև, որ 2025 թվականի նոյեմբերի 17-ին տեղի ունեցավ մի վարչական այսպես կոչված վարույթ, անտեսելով այն փաստը, որ Սահմանադրական դատարանում ընթացող քննություն է առկա կիրառման ենթակա նորմերի վերաբերյալ, եւ որոշվեց հեծին զրկել լիցենզիայից։ Եւ ըստ այն կարգավորումների, որոնք հիմա էլ Սահմանադրական դատարանում քննության առարկա են, պետք է տեղի ունենան բանակցություններ հնարավոր փոխհատուցման վերաբերյալ։ Հենց դրա համար Սամվել Կարապետյանը քաղաքական պատանդ է։ Դուք պատկերացնում եք մարդու հետ բանակցել, երբ վերջինս ապօրինի կալանավորված է։ Օրվա իշխանությունները գիտակցում են, որ ցանկացած մի բանակցություն իրենց հետ Սամվել Կարապետյանի կողմից դա լինելու էր իրենց հաղթանակը։ Սամվել Կարապետյանի դիրքորոշումը առավել քան հստակ է։ Սամվել Կարապետյանի հստակ դիրքորոշումը արտահայտվել է 2025 թվականի հուլիսի 4-ի իր ուղերձում, որտեղ հստակ քաղաքական գնահատականները տրվել են, որ այն իշխանությունը, որը շեղվել է Հայաստանի Հանրապետության պատմական արժեքներից, այն իշխանությունը, որը ոտնձգություն է իրականացնում Մայր Աթոռի նկատմամբ, եւ բոլոր այն մնացյալ մեղմ ասած մեղքերը, որոնք ունեն օրվա իշխանությունները, բավարար են ասելու համար, որ իրենք պետք է հեռանան։ Պետք է հեռանան, եւ դա ակնհայտ է։ Եւ այդ ամենը Սամվել Կարապետյանը հստակ արձանագրել է։ Եւ այս ամենի պայմաններում ունենք քաղաքական հետապնդում, վրեժխնդրություն, տոտալ ապօրինություն, որը մինչ օրս շարունակվում է։ Ի դեպ, հեծի վերաբերյալ մի հետաքրքիր բացահայտում անեմ։ Սահմանադրական դատարանում, որ քննվում է Ազգային ժողովի պատգամավորների 1/5-ի կողմից ներկայացված համապատասխան դիմումը, պատիվ ունեմ հանդես գալու որպես իրենց ներկայացուցիչներից մեկը։ Մյուս ներկայացուցիչը Արծվիկ Մինասյանն է։ Այդ վարույթի շրջանակներում ներկայացրել էինք դիմում, որ Սահմանադրական դատարանում գործի քննությունը իրականացվի բանավոր ընթացակարգով։ Օրենքը շատ հստակ է ասում։ Ասում է, եթե առկա է գործի վերաբերյալ հանրային հնչեղություն, եւ եթե բանավոր քննությունը կարող է այն առավել արդյունավետ դարձնել, ապա իրականացվում է գործի քննությունը բանավոր ընթացակարգով։ Սահմանադրական դատարանը մերժել է նշված միջնորդությունը, որովհետեւ Սամվել Կարապետյան անուն ազգանուն եւ Հայաստանի Հանրապետության լինեն սովորական դատարաններ, լինեն մասնագիտացված դատարաններ, թե լինի նույնիսկ բարձր դատարանը, պետք է տեսնենք այսպիսի մի իրավիճակ։ Գործընկերներ, նաեւ ցանկանում եմ անդրադառնալ երեկ տեղի ունեցած իրադարձությանը, քանի որ ես նկատեցի, որ նման հարցադրումներ էին առաջացել, նաեւ կարծես մամուլում էլ էր նման հանգամանքներ շրջանառվում Արցախի ներկայացուցչությունում տեղի ունեցած քննչական գործողությունների վերաբերյալ, պաշտոնապես ամենայն պատասխանատվությամբ, ամեն բառի պատասխանատվությունը գիտակցելով հայտարարում եմ. Սամվել Կարապետյանը նշված գործողությունների հետ, նշված գործողությունների շրջանակներում հարուցված վարույթի հետ ունի զրո առնչություն։ Իսկ քրեական հետապնդումը, Ես կավարտեմ, կանդրադառնամ ձեր հարցին։ Կրկին արձանագրում եմ։ Ունի զրո առնչություն երեկ տեղի ունեցած դեպքերի վերաբերյալ։ Նախաքննական գաղտնիքը չլիներ, կհրապարակեինք այսօր նաև փաստաթղթեր։ Բայց եկեք հետևյալ կերպ ձևակերպեմ։ Մեր ձեռքի տակ կան իրավասու մասնավոր մարմնի կողմից տրված փաստաթուղթ, առ այն որ Սամվել Կարապետյանը դրա հետ ոչ մի առնչություն չունի։ Մեր ձեռքի տակ կան ցուցմունքներ, որ Սամվել Կարապետյանը դրա հետ որևէ առնչություն չունի։ Այդ ամենը գիտեն քննչական մարմնում, այդ ամենը գիտեն դատարաններում, քանի որ առնվազն 4 դատական ակտ հաստատել է, որ այդ առնչությունը չկա։ Հետևաբար, պարզապես ցավալին այն է, որ 53 քննիչներից բաղկացած քննչական խումբը մինչ օրս ոչ թե այս խայտառակ, ապօրինի, պրիմիտիվ, շինծու, աբսուրդային վարույթը ոչ թե ավարտում է եւ ուղարկի դատարան, կամ ուղղակի կարճի, վեր գտնվի ապօրինություններից եւ կարճի, այլ փոխարենը տարատեսակ անհասկանալի վարութային գործողություններով է զբաղված։ Ձեզ ամենայն պատասխանատվությամբ հայտնում ենք. նոյեմբերի 18-ին հաջորդած ժամանակահատվածում 5-ից ավել միջնորդություն ենք ներկայացրել, որ քննչականը կատարի այն գործողությունները, որը եկել էր եւ դատավոր Դադոյանին խնդրում էր, որ իրեն ժամանակ տան, որ կատարի։ Գիտեք ինչ է պատասխանել քննչական մարմինը։ Դնենք մի կողմ, որ հետին ամսաթվով թուղթ են գրում, ուշացումով ուղարկում են։ Ի դեպ, որոշ դեպքերում դա համարվում է փաստաթղթի կեղծում, քրեական օրենսգրքով նախատեսված, բայց հո դրա վրա ուշադրություն չենք դարձնելու։ Չէ՞ որ Սամվել Կարապետյանի գործով զբաղվող քննիչները երևի թե ազգային ժողովի պատգամավորներից ավելի բարձր անձեռնմխելիության աստիճան ունեն։ Դրան ուշադրություն չդարձնենք։ Գիտեք քննիչը ինչ է պատասխանում։ Քննչական խմբի ղեկավար Սպարտակ Պողոսյանը մեր կողմից ներկայացրած միջնորդությանը, որ կատարեք այն գործողությունները, որոնք դատարանից խնդրել եք, ասում է ակնհայտ անհիմն միջնորդությունը ենթակա է մերժման։ Այսինքն մենք իրենց գրում ենք, որ արեք այն, ինչ ասում եք, ասում են ակնհայտ անհիմն միջնորդությունը ենթակա է մերժման։ 53 քննիչներ, 177 օր տևող կալանք, տոտալ անգործություն։ Պատկերացրեք, գործընկերներ, օրինակ, գալիս եմ ձեզ, խնդրում եմ, ասում եմ, կտաք ինձ ժամանակ, որ գնամ մի հատ թուղթ բերեմ, ձեզ փոխանցեմ։ Դուք ասում եք շատ լավ։ Հետո տեսնում եք, ես չեմ գնում, ստեղ նստած եմ նույն ձև։ Ասում եք, կներեք, Արամ ջան, կգնաք այդ թուղթը բերեք, որը ուզում էիք մեզանից եւ խնդրեցիք, որ 5 րոպե սպասենք։ Ասում ես, ինչ ակնհայտ անհիմն պահանջներ եք ներկայացնում, այն ենթակա է մերժման։ Չեք ասի, ինչ ես անում։ Կամ ես ինչ ա։ Էն ինչ հիմա ձեր գլխում պտտվում է, այդ ամենը մեր գլխում էլ ա պտտվում։ Ուղղակի մեկ տարբերությամբ։ Էս իմ նկարագրած դեպքում ոչ մեկ կալանավորված չի։ Հիմա պատկերացրեք մի հատ էլ ես ձեզ գամ խնդրեմ, ասեմ մի հատ սպասեք, թուղթ բերեմ։ Այդ ընթացքում գամ ձեզ կալանավորեմ, հետո դուք ասեք, լավ, հարգելի, կալանավորեցիք, բա այդ թուղթը ինչ եղավ։ Ասում ես, ինչ ակնհայտ անհիմն միջնորդություններ եք ներկայացնում։ Սամվել Կարապետյանին մեղսագրվող արարքները իրականության, օբյեկտիվության, աբսուրդի հետ էլ նույնիսկ կապ չունեն, հասկանում եք, այսինքն սա վեր է աբսուրդից։ Հետևաբար, ամփոփելով նաև այս հատվածի վերաբերյալ խոսքս, կարող եմ ասել, որ այո, Սամվել Կարապետյանը Արցախի հետ ունեցել է այն աստիճան կապ, որ Ադրբեջանի իրավասու մարմինների կողմից հետախուզվում է 2021 թվականի հունիսի 18-ից։ Եւ 2025 թվականի հունիսի 18-ից գտնվում է Հայաստանի Հանրապետության բանտում։ Որևէ այլ մի ձևով Արցախի հետ Սամվել Կարապետյանին կապելու փորձը, գիտեք, որ ձևակերպումը օգտագործեմ, ճիշտ չի, մարդկային չի։ Բոլոր այն կարմիր գծերը, որոնք կան, դրանից էլ է դուրս։ Ես հասկանում եմ, որ աբսուրդին, կատարելության սահմաններ չկան, բայց իսկապես կարելի է ինչ-որ միտեղ կարմիր գիծ ունենալ։ Այն ամենը, որը կատարել է Սամվել Կարապետյանը Արցախի համար, եւս մեկ անգամ եմ ասում, հանգեցրել է նրան, Ի դեպ, այդ հայտարարությունը կարող եք գտնել, որ Ադրբեջանի իրավասու մարմինները հետախուզում հայտարարեն Սամվել Կարապետյանի նկատմամբ։ Դրանից դուրս որևէ մի գործողությունները մարդկային էլ չեն, չգիտեմ ինչ են։ Այսքանով ես ավարտեմ։